Գները դրած է, էլի տենում եք ինչ արժի։ Մատչելի գները էլի սաղ էլ ընկերոջ։ Ինչի մասին է խոսքը։ «Արմլուր» լրատվականը այցելել է Մալաթիա վարչական շրջանի շուկա, զրուցել վաճառականների հետ, ծանոթացել շուկայում իրացվող մթերքների գներին։ Ներկայացնում ենք մեր Շատ գոհ եմ, շատ, որովհետև գյուղացին սրա վրա շատ է տանջվում։ Անձամբ ես գյուղում ապրում եմ ու շատ լավ գիտեմ ես ամեն բերքի վրա ինչքան է տանջվելը ու այս եկամուտով ինչ կարգի կարելի է ապրել։ Գյուղացու ապրանքը ինչքան թանկ լինի, ես այնքան ուրախ կլինեմ։ Այդ հարցը քաղաքացուն պիտի տաք, որ ինքը անմիջապես չի մշակում, ինքը գնողն է մշտական, ես չէ։ Շուկայից հաճախ եք գնումներ կատարում։ Շաբաթվա մեջ երկու անգամ։ Իսկ թանկացումներ նկատել եք նախորդ տարվա կամ ամսվա։ Շատ, Ի՞նչն է թանկացել։ Ամեն ինչ։ Ամեն ինչը։ Կյանքն է թանկացել։ Մեր թոշակը որ բարձրանա, ամեն ինչ լավ կլինի։ Թոշակն է։ Փաշինյանը արդեն ասել է, չէ, որ թոշակառուների թոշակը չի բարձրացվել 25 թվականին։ Դե մեր չի լինի, դե։ Դե հիմի իրենք հաշվել են, երևի չի բարձրացել, մենք էլ վատ կապրենք, ինչ անենք, ինքն էլ պատմության մեջ կմնա որպես այդպես։ Գները դրած է, էլի տենում եք ինչ արժի։ Մատչելի գները էլի սաղ էլ ընկերոջ։ Ինչի մասին է խոսքը։ Առևտրից գոհ եք դուք։ Փառք Աստծու, ինչ այլ է։ Սաղ էլ տեղական ապրանք է։ Որտեղից եք բերում։ Էջմիածինից, Արտաշատից, խառը էլի ընկեր։ Ինչի մասին է խոսքը։ Վերավաճառող եք։ Ամենից, ամենից խառն է, էլի այսօր ով այ չի։ Սաղ էլ մի ճար անում են, որ ապրեն։ Այսօր նաև տեսեք, քայլեր են անում, որպեսզի Մարգարայի Թուրքիայի հետ անցակետը բաց Տես, կխանգարի ձեր առևտրին։ Ասեք թուրքը որ մտնի այս երկիր չի խանգարի, մենակ էդի ձեզի։ Թուրքը թուրք է բերում։ Ինչի մասին է խոսքը, ընկեր, բերանս մի բացեք, էլի սրանց մասին ցավը տանեն։ Նայեք ձեզ որ Չի օգնում գյուղացուն աշխատողին։ Դուր ջան, ես ոչ թուրքական ապրանք եմ ծախում, ոչ գիտեմ էսի ինչ է, ոչ էլ ուզում եմ իմանամ, իմ համար հաճելի չէ տանները որ տալիս ես։ 100 դրամ։ Որտեղին են, դուք եք հաճեցնում։ Ա, Էջմիածինին։ Դուք եք հաճեցնում։ Ամեն օր գալիս գնում եք։ Ա։ Այդպես։ Իսկ գոհ եք արդյոք։ Ա, ոչինչ, լավ է։ Այս տարի մի քիչ էժան է, բայց լավ է։ Ինչքան է էժան։ 100 դրամ է։ Իսկ նախորդ տարի ինչ արժեր։ 200 դրամ, 150 դրամ։ Ու պատճառը ո՞րն է, որ կրկնակի իջել է գինը։ Շատ է ապրանք։ Իսկ մարդիկ գնում են։ Ա, ոչինչ, նորմալ։ Այսօր, եթե գաղտնիք չէ, կասեք ինչքան եք հասցրել աշխատել։ Մի 400 հատ ծախել ենք։ Այ, երիտասարդ եք, բայց հողագործությամբ եք, հա, զբաղվում, գյուղատնտեսական աշխատանքներով եք զբաղվում։ Էջմիածնում շատ են այսպես զբաղվում, ձեզ դուր է գալիս ձեր Մեր աշխատանքը։ գյուղերը սաղ էդ է, սաղ էլ զբաղվում են հողագործությամբ։ Ձեզ դուր է գալիս։ Հա, լավ է։ Արդյունքը լավ է։ Սենց ծերից ծեր։ Գոհ եք առևտրից, մարդիկ գնում են։ Շատ։ Ինչ այլել որ։ Եթե Հերիք այս մի խոսած դինանով դեր։ Ամեն ինչ թանկ է, շատ վատ է, դրությունը վատ է, ինչից գոլնենք։ Իսկ պատճառը ո՞րն է։ Ոնց պատճառը, դու չգիտեք պատճառը որն է։ Երկրի վիճակն է պատճառը, որ շատ վատ դրության մեջ ենք։ Էլ մի լացը։ Մարդիկ գնում Պատճառով չեն ասում հիմա բիզնեսմեն։ Էդի հին անցյալի բանից։ Ինչու, ի՞նչն է փոխվել։ Հա? Ի՞նչն է փոխվել։ Հասարակարգը։ Այն վաղ սոցիալիստական էր, չէր թույլատրում։ Հիմա կապիտալիստական է։ Պետությունը օգնում է բիզնեսմեններին այսօր։ Ձեր ասած բիզնեսմեններին։ Ես չգիտեմ։ Մենք այդ տենց ուժեղ բիզնեսմեն չենք, որ իմանանք օգնում են թե չէ։ Կօգնեն, բա ինչքան։ Հիմա ինչ եք վաճառում, ինչքանով եք ձեռք Նազրվան վարունգ, մեկ էլ պամիդոր։ Ինչքանով եք ձեռք բերում ու ինչքան եք վաճառում։ Էդի գաղտնիք է։